Բարև ձեզ, Սլակեյմի եթերում է անկեղծության ժամ հաղորդումը։ Թե որքանով այսօրվա հարցազրույցը կստացվի անկեղծ, հուսով եմ այս անգամ ևս նամակի տեսքով արձագանքներ կստանամ ձեզանից։ Այսօրվա իմ հյուրն է երգիչ, ով դրսում առավել ճանաչված է, բայց բոլորովին վերջերս Հայաստանում ունենալով մեկ տեսահոլովակ և նոր հիթ Բալա երգի մասին է, խոսքը կարողացավ մեծ ճանաչում ունենալ և բում կատարել հայկական շոու բիզնեսում։ Դե ինչ, այսօրվա իմ հյուրն է երգիչ Վաչե Ամարյանը։ Bala, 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 ты мое сердце убрала, ты для меня лишь мечта. Bala, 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 ты словно с неба упала, вот и случилась беда. Բարև, Վաչե։ Բարև, բարև։ Ո՞նց ես։ Ոչինչ, դուք ո՞նց եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Վաչե, նախ սկսենք, թե ինչ է քեզ համար անկեղծություն ասվածը։ Անկեղծությունը ինձ համար դիմացինին հավատալու, վստահելու և ինքդ քեզ ճանաչելու միակ երաշխիքն է։ Մարդ դա կամ ունենում է կամ ոչ։ Փորձենք սկսել ամենասկզբից և գիտեմ, որ դու ծնունդով Գորիսից ես և մի փոքր կպատմես, ինչպես ստացվեց, որ դու նախ գնացիր Մոսկվա, այնտեղ ճանաչում ձեռք բերեցիր և հետո եկար հայկական շոու բիզնես։ Ինչով էր դա պայմանավորված։ Բնակվում եմ Մոսկվայում։ Դրսում ճանաչում ձեռք բերեցի, երկելով տարբեր միջոցառումներին և հերթը հասավ Հայաստանին։ Որոշեցի, որ ես հայ եմ, ուրեմն պիտի գամ Հայաստան, իմ հայերի համար անկասկած ներկայացնեմ իմ արվեստը։ Իհարկե շատ գովելի այն հանգամանքը, որ դու որոշեցիր գալ Հայաստան, որովհետև իսկապես այսօր կան շատ երկիշներ, ովքեր պարզապես ուզում են դրսում ճանաչում ձեռք բերել, միանգամայն անտեսելով այն հանգամանքը, որ հայերը ևս ցանկանում են իրենց ճանաչել, ինչի համար շնորհակալ ենք իսկապես քեզ։ Վաչե, կասես, Բալա երգի տեսահոլովակը ինչպես ծնվեց գաղափարը հենց ունենալ այս վերնագրով երգ։ Եվ ով է երգի հեղինակը։ Ամեն օր ստեղծագործություն եմ կատարում։ Տունը ունեմ փոքրիկ ստուդիա, որը ամեն առավոտ, որ աչքերս բացում եմ, հենց այդ ստուդիան եմ տենում այդ դինամիկները, ստենաշարային գործիկը։ Միանգամից զբաղվում եմ այդ գործով։ Մի օր էլ ծնվեց Բալան, որոշեցի այդ երգը ուղարկել իմ ընկերներին, Կարեն Սևակին, որոնց կարծիքը շատ կարևոր է իմ համար։ Ես գիտեմ, իրանք շատ հզոր երաժիշտներ են երաժշտական աշխարհում։ Դրա համար ես փորձեցի իրանց խորհուրդը հարցնել այս երգի միջոցով, որը ինձ դուր էր եկել այս երգի վիճակը։ Դավիթ Օհանը խոսքի եղանակը կարա լավ երգի բարեր գրի։ Որոշեցինք երգի բարերը գրեցինք ու տեսանք, որ երգը ստացվել էր։ Բալա երգը իսկապես ունեցավ մեծ հաջողություն և մեծ բում կատարեց հայկական շոու բիզնեսում, կասես, ըստ քեզ, որն էր երգի հաջողության գրավականը։ Բալա երգը իր իմաստով, տեսահոլովակը, իր դրվագներով մոտ էր շատ մարդկանց հոգեվիճակին։ Վաչե, իսկ կասես, ով է տեսահոլովակի ռեժիսորը։ Տեսահոլովակի ռեժիսորն է իր գործի մեջ վարպետ Արեն Բայազյանը, որը շատ է ինձ դուր եկել, իր աշխատանքը, իր տվորչությամբ շատ։ Իմ հյուրերից մեծամասնությունը իսկապես գովում են միշտ Արեն Բայազյանին, որովհետև ասում են, որ նա իսկապես ռեժիսորական աշխատանքում ունի շատ սուր և ճիշտ դատողականություն։ Շատ, շատ։ Ջղայնանում էր, Վաչո, այսինքն հալա, Վաչ, շատ, շատ վարպետային ու շատ, ու իր հետ որ աշխատում ես, քեզ զգում ես, որ դու պրոֆեսիոնալի հետ ես աշխատում, ու այդ պահը ինձ շատ էր։ Ես արդեն ինձ զգում էի, ոնց որ ես ակտյորը լինեի։ Գիտեմ, որ քեզ մոտ իսկապես կան համախմբված պրոֆեսիոնալ մարդիկ և ինչ խոսք պրոֆեսիոնալ անձնակազմի աշխատանքը պրոֆեսիոնալ ծնունդ է բերում։ Մի քիչ կասես, կխոսես այն մասին, թե ով է քո պրոդյուսերը և ինչ թիմ կա այսօր քո կողքին աշխատող։ Ուրեմն, իմ պրոդյուսերներն են Կարեն Սևակ, որոնք որ իրանց կարծիքն եմ ես հարցրել, իրանք ինձ ասել են, Վաչո, ես խոննա, քո ոչնա, ու ես որոշեցի, որ իմ Սևակ Կարենի հարաբերությունները երաշտական, համ երաշտական աշխարհի միջոցով, համ որպես ընկերներ, որպես մարդկային տեսակ, ինձ շատ էր դուր գալի իրանց հետ շփվելը։
Ու ես որոշեցի, որ իրանք իմ պրոդյուսերները լինեն։ Բալա երգի տեսահոլովակը դիտելով միանգամայն լսարանի մոտ ստեղծվում է այնպիսի տպավորություն, որ դու շատ լավ կարողացել ես մարմնավորել սիրահարված տղամարդու կերպարը։ Ինչքանով է դերը համապատասխանում իրականությանը եւ երբեւե զգացել ես սիրո համը սեփական մաշկի վրա։ Եթե իրականում զգացած չլինեի, միգուցե եւ երկը չկարողանայի կատարել։ Ճիշտ ասած։ Հյուրերիս հնչեցնում եմ այս հարցը եւ հետաքրքիր է պարզապես դու որպես հայ տղա, ինչը կփոխեիր հայ աղջիկների մեջ։ Հայ աղջիկների մեջ ոչ մի բան։ Այնպես ցինի չէ։ Ես դաժե կուզենայի, որ աշխարհի սաղ աղջիկները բոլոր ազգերի մեր հայ աղջիկների նման լինեին, որտեվ ես նայելով իմ քույրերին, իրանց այդ հացով, ջրով, այդ տնական շատ է դուր գալի։ Վաչե, ինչպիսի աղջիկ պետք է լինի քո կողքին, մշտապես քեզ հասկանալու եւ քո սիրտը շահելու համար։ Չեմ պատկերացնում այդ աղջիկան, որտեղ հենա չեմ գտել, բայց շատ կուզենայի, որ ձեր նման այդպես մի հրաշալի աղջիկ։ Այսօր գտնվում ես հայկական շոու բիզնեսում եւ կասես, քեզ այստեղ աշխատելը հաճելի է թե ոչ։ Հաճելի է հենց իմ երկրում գտնվել եւ այստեղ աշխատել, քանի որ հայկական շոու բիզնեսում շատերը իմ ընկերներն են, իմ հարազատներն են, ու շատ հաճելի է իրանց հետ։ Ու գտնվել իմ այս իմ հայրենիքն, ասացեմ, մեծացել եմ։ Ինչ երազանք ունի Վաչե Ամարյանը, որին հասնելու դեպքում իրեն կհամարի երջանիկ մարդ։ Իմ երազանքը այն է, որ ես գամ իմ հայրենիքում ապրեմ, իմ հայ ազգի մեջ, իմ հայերի հետ, իմ ընկերների հետ, իմ հարազատների հետ, դա իմ երազանքը, ճիշտ ասած։ Ինչ բարեմաղթանք կամ ցանկություն կուզենաս հնչեցնել հաղորդումը դիտողներին։ Ամենալավ բաները կցանկանայի, շատ եմ սիրում իմ ազգին ու շատ հպարտ եմ, որ ես հայ եմ։ Գիտեմ, որ դու իսկապես շատ զբաղված ես լինում եւ բեմական բազմականակ աշխատանքների մեջ ես հիմա, ուստի շնորհակալություն եմ քեզ հայտնում իսկապես ժամանակ գտնելու եւ մեր հաղորդմանը հյուրընկալելու համար։ Ավելացնելու որևէ խոսք ունես, Վաչե։ Առաջերտին ես ուզում եմ ներեգություն խնդրեմ ոչ լավ հայերենիս համար ու շատ շնորհակալություն այս հաղորդմանը, որ ինձ հյուր կանչեցիք, ես մեծ սիրով եկա։ Կարծում եմ իսկապես լեզվի իմացության խնդիրը ներելի է եւ հասկանալի է մեր հաղորդումը դիտողների կողմից, որովհետեւ երկար տարիներ գտնվել դրսում, այնտեղ աշխատել, հետո գալ Հայաստան եւ մասնակցել միանգամից հաղորդման ու խոսել գրական հայերենով իսկապես դժվար է։ Քեզ մաղթում եմ մեծ ստեղծագործական վերելքներ եւ քո պրոֆեսիոնալ թիմը, ովքեր որ կան քո կողքին, հատկապես պրոդյուսերների մասին է խոսքը Կարենի եւ Սևակի, մաղթում եմ ձեզ իսկապես բեմական բազմականակ աշխատանքներ։ Շնորհակալություն, Նանե ջան։ Դե ինչ, այսքանով եզրափակենք այսօրվա անկեղծության ժամ հաղորդումը։ Իմ հյուրներ երգիչ Վաչե Ամարյանը։ Ես իմ այսօրվա արտաքին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Գալատեա էսթետիկական բժշկության կենտրոնին, հատկապես դիմահարդար Սոնա Առաքելյանին, իսկ հագուստի համար, ինչպես միշտ, Հայաստանում իր մրցակիցը ունեցող դիզայներ Դիաննա Շատվերյանին։ Կհանդիպենք։